Մենք շարունակում ենք մեր համերգային ծրագիրը գեղեցիկ հայկական երգերով իհարկե եւ հաջորդ իր մասնակցինքը ներկայացնի Անդրեն, խնդրեմ։ Հաջորդ հայկական ժողովրդական երգերի գոհարներից այս պահին ուզում եմ ներկայացնել Գուսան Շահենի շատ, շատ գեղեցիկ խռոված էր երգը։ Իսկ երգում է Յուրի Ադամյանը։
Յուրջան, մեծ փոփոխություն եմ տեսնում դեպի լավը, իրոք լուրջ մեծ աշխատանք եմ տեսնում համեմատած անցած փուլի քո ելույթի հետ։ Ասենց հանգիստ ինձ գայ, որտեվ դու էր քեզ հանգիստ զգում, որտեվ այդ էմոցիաները գալիս ամեն դեպքում, ես էլ քոպես հանգիստ էի զգում, պինդուկայուն էի զգում երգդ կատարելու ընթացքում։ Շատ գեղեցիկ երգեցիր, ես ուրախ եմ, որ ձեր աշխատանքի արդյունքը երևում է։ Այս համարով, անցած համարը, որ եթերով էլ դիտեցի, մի տեսակ ասենց ենթագիտակցորեն դու ի մոտ անցել էր ռիսկային խումբ, իսկ ես քեզ հավանում եմ որպես կատարող, չէի ուզում քեզ այդ խմբում դիտարկեի։ Այս կատարումով դու ինձ համար կոնկրետ ռիսկային խմբից նորից դուրս եկար, ապրես, շնորհավորություն։ Ուզում ասի Կարմիր գծի ես կողմ ես եկել, իսկապես որ զգացվեց ավելի պինդես եւ ավելի հանգիստ։ Ես պատկերացնում եմ Անդրեին ինչքան է ինքը ջանք թափել, որ դա ստանա այսօր այս բեմում։ Շատ շնորհակալ եմ Անդրեից եւ քեզանից, որ մենք ստացանք այսօր այս կատարումը։ Ես երևի պետք է առաջարկեմ այսուհետ միայն հայկական երաժշտության օրեր լինեն, որովհետև հայկական երաժշտությունը շատ գեղեցիկ է եւ օգնում է մասնակիցներին մեր փաստորեն գտնել իրանց։ Դու այսօր վերջապես երգեցիր ու Շահենի հրաշալի երգը, Գուսան Շահենի, դու քո ձևով ներկայացրեցիր։ Շնորհակալություն քեզ, հրաշալի կատարում։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես ուզում եմ շնորհակալություն, մեծ շնորհակալություն հայտնել մեր գեղեցկուիներին, Աբովյանի հուշեր, Պարի անսամբլին, գեղարվեստական ղեկավար Էդգար Ավետիսյանին, որոնք որ ուղղակի գեղեցկացրեցին մեր մտածած համարը։ Շատ սիրուն ես երգել, շատ զգայուն երգեցիր, ու գիտես ինչն էր կարևոր, կարևոր անկեղծ էիր բեմ, անկեղծ կանգնած պատմեցիր քո խրով յարի մասին, որ ես հավատացի, անգամ հուզվեցի։ Մենք առհասարակ ես եւ իմ արձիվներս գործ չունենք ռիսկային գոտիների հետ։ Այս ասեմ ինչ ասում, այդ գոտիները մեզ համար նախատեսված չեն առհասարակ, առաջ դեպի հաղթանակ։ Շնորհավոր, շնորհակալություն։ Յուրի Ադամյան, ավելի բարձր ծափարեն գեղեցիկ կատարման համար։ Յուր, մենակ անկեղծ պատասխանի, գոհ ես կատարումից հետ։ Այս անգամ հա։ Այս անգամ հա։ Յուր, իսկ ընդհանրապես ժողովրդական ոճը քեզ հարազատա, մոտա քո երգելա ոճին։ Հա, ես մանկուց ժողովրդական եմ երգել։ Ծափարենք Յուրի Ադամյան, նրա հերթական համարը 04։ Ավելի բարձր, Յուրի Ադամյան։ Իսկ ես հիշեցնեմ քվեարկության կարգը։ Վիվասել MTS-ի, B-Line-ի, Ucom-ի և Ղարաբաղ Տելեկոմի բաժանորդները կարող են հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարին, նշելով իրենց նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջից, ինչպես նաև X-Factor նախագծի Facebook-յան էջից։ Քվեարկությունը կսկսվի հաղորդման ավարտից անմիջապես հետո և կտևի 1 ժամ։ Յուրի Ադամյան, հիշեցնում ենք, հերթական համարը 04։ Ճանապարհ ենք Յուրային։